Մի փոքր սպասենք մարդիկ հավաքվեն եւ սկսենք։ Ողջունում եմ բոլորին։ Մինչև մարդիկ կհավաքվեն, մի փոքր կպատմեմ իմ մասին։ Ես Գրետա Վարդանյանն եմ, 14 տարեկան եմ, ապրում եմ Արմավիրի մարզի Մրգաշատ գյուղում։ Շատ եմ սիրում երաժշտությունը եւ առանց երաժշտության չեմ պատկերացնում իմ կյանքը։ Իմ երաժշտական ուղին սկսվել է Հարազատ գյուղից երաժշտական դպրոցից, առաջին ուսուցչուհիս եղել է իմ շատ սիրելի Մարիաննա Սարգսյանը։ Իմ երաժշտության եւ Ոսման հանդեպ անհակ սերը ինձ հասցրեց մայրաքաղաք Երևան, եւ ես այժմ սովորում եմ Երևանի Ալեքսանդր Սպենդերյանի անվան երաժշտական մասնագիտական դպրոցում, ազգային նվագարանների բաժնի քանոնի դասարանում։ Պատիվ ունեմ սովորելու Հայաստանի Հանրապետության վաստակավոր մանկավարժ Գրիգոր Նարեկացի մեդալակիր, միջազգային կարգի մանկավարժական փառքի ոսկե մեդալակիր պրոֆեսոր Ծովինար Հովանեսյանի դասարանում։ Իր մանկավարժական հմտության շնորհիվ փոխվեց իմ երաժշտության հանդեպ վերաբերմունքն ու մտածողությունը։ Ես էլ ավելի հմտացա նվագիս մեջ եւ իմ առաջ հաջողության բազմաթիվ դռներ բացվեցին։ Ես մասնակցել եմ բազմաթիվ միջազգային եւ հանրապետական մրցույթ փառատոների եւ արժանացել շատ ու շատ մրցանակների։ 2 գրամպրի եմ ստացել եւ բազմաթիվ այլ մրցանակներ։ Ունեցել եմ 2 մենահամերգ, որոնցից մեկը ինձ հարազատ դարձած Սպենդիանի անվան երաժշտական մասնագիտական դպրոցում էր, իսկ մյուսը արդեն Սպենդիանի տուն-թանգարանում։ Մայիսի 13-ին Նարեկացի արվեստի միությունում պետք է տեղի ունենար իմ թվով 3-րդ երազանքի ճանապարհին խորագիրը կրող մենահամերգը, սակայն երկրում տիրող իրավիճակի պատճառով այն հետաձգվեց, և կարծես մենք կանգ առանք այդ ճանապարհին, բայց ես շարունակելու եմ այդ ճանապարհը, թեկուզև այն բազում դժվարություններով լեցուն լինի։ Սիրելի ունկնդիր, քանի որ այժմ նոր տիպի կորոնավիրուսի տարածումը բավականին մեծ վտանգ է ներկայացնում ամբողջ երկրագնդում և շատ երկրներ, այդ թվում նաև մեր երկիրը գտնվում է արտակարգ դրության մեջ, փորձելով կանխարգելել այդ համաշխարհային պանդեմիան, այժմ ազգովի տանն ենք և պետք է խոստովանել, որ այդքան էլ ձյուրին չէ հաղթահարել այս իրավիճակը, այն էլ այս ժամանակահատվածում, քանի որ դրսում գարուն է, բնությունն արթնացել է և սկսվում է կյանքի ամենաեռուն շրջանը, մեզ էլ ավելի է ոգևորում տանից դուրս գալու միտքը, սակայն պետք չէ հուսահատվել, պետք չէ տրվել էմոցիաներին, այլ պետք է միշտ հոգ տանենք մեկս մյուսի նկատմամբ, վերանայենք մեր փոխհարաբերությունները մարդկանց և մեր շրջապատի նկատմամբ, պայքարենք յուրաքանչյուր դժվարություն հաղթահարելու համար։ Սիրելիներս, մենք, պատանի երաժիշտներս, մեր հրաշալի պրոֆեսոր Ծովինար Հովանեսյանի նախաձեռնությամբ հանդես ենք գալիս ապրիր և ապրեցրու խորագիրը գրող օնլայն մենահամերգներով, և կփորձենք ձեր և մեր տանը մնալու այդ դժվարին և ձանձրալի րոպեները էլ ավելի հետաքրքիր և արվեստով լի դարձնել մեր ժաշագեղ նվագարան քանոնի առինքնող ելևէջներով։ Դե ինձ, սիրելիներս, կարծում եմ որոշակի լսարան հավաքվեց, և առաջին ստեղծագործությունը, որը կկատարեմ, հոգևոր Առաքել Սյունեցի, ով պարտիստվան, մշակումը Կոմիտաս Քեշիշյանի։ Thank you.
Հաջորդ ստեղծագործությունը, որը կկատարեմ, Կոմիտաս Սաղաթելյան, Կոմիտասյան երգերի շարք։ Thank you.
Այժմ կկատարեմ ժողովրդական ծաղկահովիտի մեղեդիներ մշակումը Շուշանիկ Սաղաթելյանի։ Այժմ կկատարեմ Ծովինար Հովհաննիսյանի առաջին կոնցերտի երրորդ մասը։ Thank you.
Սովինար Հովանիսյան, իմպրովիզ Արմեն Մանդակունյանի սիրելի երգի թեմայով։ Thank you.
Այժմ կկատարեմ Էդվարդ Միրզոյանի «Արագ պարը», բայց քանի որ մենք գտնվում ենք տանը, կկատարեմ առանց դաշնամուրային նվագակցության։ Այժմ կկատարեմ Խաչատուր Ավետիսյանի առաջին կոնցերտի ֆինալը, այս ստեղծագործությունը նույնպես կկատարեմ առանց դաշնամուրային նվագակցության։ Thank you.
Իսկ այժմ կկատարեմ Խաչատուր Ավետիսյանի անընդհատ շարժում ստեղծագործությունը և ինձ կնվագակցի մեր շատ սիրելի Աղավնի Հովհաննիսյանի դաշնամուրային նվագակցության ձայնագրությունը։ Thank you.
շնորհակալ եմ, որ դիտեցիք։ Ուզում եմ իմ շնորհակալությունը հայտնել իմ շատ սիրելի ընկեր Հովանեսյանին, քանի որ առանց նրա ես չէի ունենա այն, ինչ ունեմ հիմա։ Եկեք հետևենք բոլոր կանխարգելիչ կանոններին և փորձենք ամեն մի վատ իրավիճակում տեսնել միմիայն դրական լուսավորը։ Կարծում եմ այդ պարագայում կօգնենք և մեզ, և մեր շրջապատին։ Եղեք կամքով ամուր, անփորձանք և առողջություն բոլորիս։